Հայկ Հարությունյանի ցուցմունքը ինչպես եք դուք գնահատում, արդյոք դա համահուն չէ մեղադրանքին, թե հակառակը հակառակն է ապացուցում։ Նախ եւ առաջ մելիցեր եթերից օգտվելով կցանկանամ ցավակցական խոսք ուղղել պարոն Հարությունյանի հարազատներին, անձամբ պատիվ չեմ ունեցել իրեն ճանաչելու, սակայն ցանկացած կարծիք, որ իր մասին հնչել է, մինչև այժմ եղել է բացառապես դրական բոլորի կողմից։ Ինչ վերաբերում է ցուցմունքի բովանդակությանը, այո, պարոն Քոչյանը նշել է, որ ցուցմունքի հետ ամբողջությամբ համաձայն է, դա հենց այն է, ինչ որ եղել է իրականում, եւ այդ ցուցմունքի բովանդակությունն էլ հաստատվում է նաեւ նույն պարոն Հարությունյանի ենթակաների ցուցմունքներով, գործում դրանք առկա են, այսինքն միայն այնպես չէ, որ ինքը անձամբ հրամայել է որևէ օպերացիա կազմակերպել, ոստիկանությունում եղել է ժողով, դրան մասնակցել են տարբեր բարձրաստիճան ոստիկաններ, որոնք այսօր էլ կան գործում, ցուցմունքներ են տվել, նաև վերջին օրերին հրապարակային որոշ ելույթներ էլ ունեցան կամ ինչ-որ կարծիքներ հա Facebook-յան ստատուսների տեսքով։ Բոլոր այդ մարդիկ գործով անցնում են որպես ՎԿ և հարցականվելու են, այսինքն այստեղ ինչ-որ խնդիր չեմ տեսնում ես։ Ինչ վերաբերում է ցուցմունքի բովանդակությանը, հա, ընդհանուր առմամբ, այո, ըստ իս ներկայացված է այն, ինչ որ համապատասխանում է իրականությանը։ Պան Խուդյան, հանդիպել եք Քոչարյանին անցած մի քանի օրերի ընթացքում, տեսակցել եք։ Պարոն Քոչյանին պարբերաբար տեսակցում ենք, վերջին անգամ 3 եմ հանդիպել։ Նկատի ունեմ ինքը ձեր կողմից է տեղեկացել այդ մահվան լուրին, թե այլ ճանապարհով։ Դա քանի որ տեղեկատվությունը շատ լայն թափով տարածվեց, այդ թվում հեռուստատեսության միջոցով, բնականաբար ծանոթացել էր ավելի բարձր։ Ինչու եմ հարցնում, որովհետև ենթադրվում էր, չէ՞, որ Հայկ Հարությունյանը ևս դատարանում գալու է ցուցմունք տալու։ Հիմա այդ հանգամանքը, քանի որ այլ մարդը չկա եւ չի գալու, ի վնաս չի պաշտպանական կողմին։ Դա պաշտպանական կողմը այս հանգամանքը արդյոք գնահատում է վնաս ձեզ։ Ցանկալի կլիներ, բնականաբար, որ պարոն Հարությունյանը ցուցմունք տա դատարանում, որովհետև ըստ էության բոլոր ինֆորմացիան, որը կուտակվել է այդ օրերին և զեկուցվել է իրեն, հա, ճիշտ կլիներ անձամբ իր կողմից ներկայացվեր, չնայած այն մասում նույն ենթակաները, որոնք այդ զեկույցները ներկայացրել են, հա, որտեղ ոստիկանապետ առասարակ ինքը չի գնում տեղում նախորդի գործողություններ կատարում, բնականաբար զեկույցների տեսքով է հասնում, այդ անձինք կան եւ կարող են իրենք հաստատել, բայց իհարկե շատ ավելի լավ կներ, որ առանձին դետալներ, այդ թվում այնպիսի դետալներ, որոնք չեն արձանագրվել տարբեր զեկույցներում կամ տարբեր փաստաթղթերում, հա, սակայն մեզ հայտնի է, որ դրանք տեղի են ունեցել, ներկայացներ նույն ենթադրյալ նախապատրաստվող անկարգությունների վերաբերյալ, ազգային անվտանգությունից ստացված անհանգստացնող տեղեկատվության վերաբերյալ, որ զենք զինամթերք է կուտակվում, բնականաբար, այո, ցանկալի կլիներ։